Ընկերներ, ողջույն, սահմանը անցնում ենք ազգային ժողովի նախկին պատգամավոր, հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ դերասան Արթուր Մանուկյանի հետ։ Ողջույն, պարոն Մանուկյան, շնորհակալություն միանալ։ Իրական, ես եմ շնորհակալ։ Պարոն Մանուկյան, ես նաև մեր լսողների համար ասեմ, որ դուք երկար տարիներ ծառայել եք որպես դպիր եկեղեցում, եւ մեր զրույցի հիմնական թեման լինելու է այն իրավիճակը, որը ստեղծվել է եկեղեցական ու քաղաքական վերնախավերի միջև։ Նախ առաջին հարցը այսպեսին է, հա, եկեղեցում ձեր դպրության տարիներին ձեզ համար նորություն է այն, ինչ մենք իմանում, տեսնում ենք որոշ հոգևորականների մասին։ Ճիշտն ասած, ես կուզենա որ սա որպես քաղաքական տեքստ չհնչի, բայց քանի որ շատ արդեն քաղաքականացել է, բայց երբեք այս հարցը իմ համար քաղաքական չի եղել, բայց ես չեմ զարմացել, որովհետև ես արդեն 10 տարի է եկեղեցի չեմ այցելում, ներքին հոգևոր պատճառներից ելնելով մի անգամ եմ ընդամենը եղել եկեղեցում այս 10 տարվա ընթացքում, եթե հիշում եք օգոստոսին դեպքեր եղան 20 թվականին եւ զոհեր ունեցանք պատերազմից առաջ մի ամիս առաջ Տավուշում։ Այդ համելը տենց հոգու պարտքի նման բաներ, որոշեցի, որ այդ հոգեհանգստի պատարագին պիտի անպայման մասնակցեմ, մանավանդ որ արդեն պատգամավոր էի, մտածեցի, որ դա շատ քաղաքականապես եւ նաեւ մարդկայնորեն շատ գեղեցիկ քայլ կլինի, որ գնամ մանավանդ որ պատարագը շատ լավ գիտեմ, անգիր գիտեմ, ձայնագրություն ունեմ, շատ երկար եմ աշխատել այդ խնդրով, դրա համար որոշեցի, որ պիտի մասնակցեմ, թե չէ բան չունեմ, էլի, այտենց այցելության բան չունեմ, խնդիր չունեմ ես այնտեղ, խնդիր չունեմ եկեղեցում լուծելու իմ համար։ Բայց կարծում եք, որ կա խնդիր, որը պետք է լուծվի։ Ես գիտեք ոնց էի ես այս ընթացքում շատ երկար եմ մտածել, թե ինչեր են արել, որ չպիտի անեին, եւ ինչեր չեն արել, որ պիտի անեին։ Եվ ես կարծում եմ, որ այն ինչ որ արել են, որ ամոթա հայտարարություն է եւ այլը, սենց բաներով կարող ենք նշել, բայց այն ինչ որ չեն արել, այդ ավելի վատ է։ Օրինակ, սենց չեմ ուզում շահարկեմ, բայց օրինակ, հա, կա ենթադրենք գյուղ, որտեղ կա ընտանիք, որտեղ հայրը ենթադրենք սպանություն է գործում, երեխա է սպանում, բայց այդ հարցը չեմ հասկանում, ասենք այդ գյուղի քահանան երբևիցե այցելել է, հարցրել է, այս մարդիկ ինչի ունեն ընտանիք։ Ես սենց օրինակ կենցաղային եւ այդ գործերը, որ պիտի անեին այս հանրության հետ, այդ որ չեն արել, դա շատ ավելի ծանր է, քան այն ինչ որ անում են, դա էլ շատ ծանր իհարկե խայտարակություն է։ Շատ խայտարակություն է։ Ճանապարհը, ձևը, մեթոդը, որ ընտրվել է, այսպես ասենք, եկեղեցու այդ նորոգման օրակարգի շուրջ, հա, ձեզ համար ընդունելի իրավիճակ է, ընդունելի մեթոդ է, ընդունելի ճանապարհային քարտեզ է։ Ես որպեսի անկեղծ լինեմ, սկզբից ես sense շոկի մեջ էի, մտածում եմ, որ այդքան կոպիտ պետք չի, ախր ամոթա խայտարակ ենք լինում, բայց հետագա քայլերը, որ այցելություններ եղան, տարբեր եկեղեցիներ, որպեսի մարդկանց հետ նաև հասկանալով, թե մարդիկ իսկապես հոգով ինչ են ուզում, այս իրանց սեփական եկեղեցուց ես հասկացա, որ սա ճիշտ ճանապարհ է, ինձ թվում է ճիշտ ճանապարհ է։ Ամեն դեպքում էս մեր հայ եկեղեցին է, էս մեր ժողովուրդն է եւ այս ժողովուրդը իրավունք ունի ունենալու իսկապես պաշտելի եկեղեցի եւ պաշտելի հոգեվորական եւ որի ձեռքը համբուրելուց չմտածի այդ ձեռքը արժի համբուրել թե չէ։ Հետևաբար մենք չենք խոսում, չէ, միայն կաթողիկոսի կամ կտրիչ Ներսիսյանի մասին, եթե այդ տրամաբանությամբ ենք առաջնորդվում։ Չէ, իհարկե չէ։
Ես որ ասում եմ ինչեր չեն արել, նաև այդ չեն արել, որpիսի այնպիսի քահանաներ ունենանք, որpիսի այնպիսի եպիսկոպոսներ ունենանք, որոնց նայելուց ուղղակի փառավորվի մարդու սիրտը, հոգին, միտքը, ուզենաս շփվել այդ մարդկանց հետ, ուզենաս կիսվել, ուզենաս որ իրանք մի խոսք քեզ ասեն ավել, մի խոսք դու քո սրտից եկածով կիսվես հետը, հետո ախր մի շատ սիրուն խոսք կա, ասում է քահանայի խոսքը պետքա լինի մեղրից քաղցր եւ բամբակից փափուկ։ Բայց երբ որ տեսնում ես քահանան ասում է ընտանիքդ թաղես, դա Ժիրայ ջան, ես այդքան փափուկ մարդ չեմ, բայց նույնիսկ ինձ համար շատ ծանր խոսակցություն է։ Նույնիսկ ոչ թե հոգևորականի, այլ ընդհանրապես ցանկացած մարդու համար դա հայտարարակ խոսակցություն է, դա չի կարելի այդպիսի բան լինի։ Բայց պարոն Մանուկյան, ինչ է կարծում, ո՞րն է եղել պատճառը, որ եկեղեցու ներկայացուցիչներ կամ որոշ ներկայացուցիչներ այդպիսի վարքով, այդպիսի մտածողությամբ, նաև լեզվամտածողությամբ են ձևավորվել եւ հիմա էլ նաև հաղորդակցվում։ Ես նկատի ունեմ, արդյոք պատճառը եղել է Հայաստանում տարբեր քաղաքական ռեժիմների արկայությունը, այդ քաղաքական վերնախավի բարոյական, այսպես ասենք, ընկալումները, պատկերացումները, վերաբերմունքը, ինչն է ի վերջո ձևավորել այս բարձրաստիճան հոգևորականների խմբին այսպիսին, այսինքն եկեղեցուն որոշումներ կայացնողների այս հիմնական խումբը, որը այսպիսի վարք ունի, հա, որը մեղմ ասած զազրելի վարք է։ Դա ինչ որ բանի հետևանք չէ պետք է լինի։ Ես կարծում եմ, որ ցանկացած երևույթ, եթե տակը բովանդակություն չունի, ինքը ի վերջո դառնում է մեռելացի։ Ես նաև դերասան եմ եւ երգիչ եմ։ Ես գիտեմ, որ եթե նոտան երգես եւ տակը ներսը իրա ներսի բովանդակությունը չկա, դա մեռած նոտա է եւ խոսքը, որ դերասանը կասի, որը բովանդակություն չի ունենա, մեռած խոսք է։ Եվ եթե քահանան իր ծեսի մեջ բովանդակություն չունի, դա դառնում է մեռած sense ռուսերեն բառով ասած զուբրիտ արած տեքստեր, որոնք ոչ մի բովանդակություն չունեն, ու տենց տարիներ մարդիկ ոնց ասեմ, կյանքի մեջ կոչում չունեն։ Okay, լավ, ասենք ծեսը սովորեցիր, անգիր արեցիր, բայց եթե այդ ներսը բովանդակություն չկա, ի վերջո այդ ծեսը հետո քեզ է վնաս տալու։ Ախր խոսք էլ կա, չէ, ասում է բանը, ունայնության մեջ իմ անունը մի տուր։ Եթե ունայնության մեջ անընդհատ տարիներ շարունակ, երկար տարիներ անընդհատ ունայնության մեջ Աստծո անունը տաս, ի վերջո այդ հետո շատ ուժեղ վնասներ է տալու։ Եվ այս այդ վնասներից է, եւ եթե բովանդակությունը կյանքի հետ չի խոսում, կյանքի հետ չի համապատասխանում, կյանքի հետ չի զուգորդվում, եւ այդ իսկ մեռած տեղը գիտեք ինչ է առաջանում, տարբեր տեսակի ворթեր, ճիճուներ, փչացած գարշահոտություն, հասկանում եք, դրա մեջ շատ հեշտ է օգտվեն այն ուժերը, որոնք մեր կյանքը չեն ուզում, հասարակության կյանքը չեն ուզում, այդ ուժերը շատ հեշտությամբ կարան օգտվեն այդ մեռած տարածքներից, այդ դատարկ տեղերից։ Դրա համար մանավանդ Աստծո խոսքը դատարկ չպիտի լինի։ Շատ վտանգավոր է, Ժիրայ ջան, ես ասում եմ, ես որպես դերասան, եթե տեքստը դատարկ ասեցի, դա շատ վտանգավոր է ինձ որպես մասնագետ, ենթադրենք դերի համար։ Դա նշանակում է ես կործանեցի այդ պահին այդ դերը։ Հիմա իրանք Աստծո խոսքի հետ, եթե դատարկ դուրս տան, ախր վտանգավոր է դա, ոնց է վախ չունի։ Ինձ թվում է չեն, իրանք հավատացյալ չեն ուղղակի։ Նախկինում որևէ մեկի համար գաղտնիք չէր, որ եկեղեցու վերնախավը սերտաճած էր ժամանակի քաղաքական վերնախավի հետ։ Շատ լոյալ էր երկրում անկաշկանդ կոռուպցիայի, բյուջեի, հանրային միջոցների մսխումների, թալանի, սպանությունների, քաղաքական բանտարկյալների, այդ ամեն ինչի առկայության պայմաններում շատ լոյալ էր եկեղեցին։ Եվ ըստ տարբեր նաև հրապարակումների, անգամ տարբեր նախաձեռնությունների մեջ է եղել կոռուպցիոն, ֆինանսական, տնտեսական աշխարհիկ վերնախավի ներկայացուցիչների հետ։
2018 թվականի հեղափոխությունից հետո ինչը խանգարեց եկեղեցուն լինել ոչ թե գոնե չլինել անգամ լոյալ չէ, լինել չեզոք, լինել այնպեսին, ինչպեսին ինքը պիտի լինի, հա, չեզոք նկատի ունեմ քաղաքական իմաստով։ Ինչ է ըստ ձեզ եկեղեցուն խանգարեց, եթե նախկինում սերտաճած էր քաղաքական իշխանությունների հետ, ինչը խանգարեց 18-ից հետո պահպանել չեզոքություն եւ այդ բալանսը, այդ գիծը չխախտել։ Գուցե դա եկեղեցու վերնախավի կամովին ընտրությունը չէ, գուցե կամովին ընտրություն է, բայց այնուամենայնիվ էլի որպես նաև այսպես ասենք կենցաղային բառերով ասած ներսին մարդ եք եղել որոշ ժամանակ։ Ձեզ համար պարզ է թե ինչը չկարողացավ հանդուրժել եկեղեցու վերնախավը։ Տեսեք, ես որպես քաղաքացի շատ եմ ես իմ քահանային միշտ հարցնում եմ ինչի եք օրինակ գնում այս մարդու չգիտեմ բաղնիքը օծում, այն մյուսի վարսավիրանոցը օծում, այն մյուսի չգիտեմ ես ինչ անում, ինչի էլի չեք տեսնում որ այս մարդիկ ազնի մարդիկ չեն էլի, ինչի եք դուք գնում, ինձ միշտ ասում էին որ գիտես կեսարին Աստծուն Աստծուն եւ sense դա շատ գիտեք հավատացյալ մարդու համար շատ լուրջ արգումենտ է հնչում էլի որ լավ դու գործ չունես կեսարին դու քո հոգեվոր կյանքով զբաղվի քո հոգեվոր աշխարհով զբաղվի իսկ կեսարի աշխարհը դա ոնց որ կեսարին թող բայց երբ որ տեսնում ես որ հարցը կեսարը չէր հարցը ուրիշ բաներ են միտեղ փողներ միտեղ չգիտեմ ինչը, միտեղ կապվածությունը նախկին ինչ որ անհասկանալի գործերի մեջ, դա երևաց, որ հեչել կեսարին չէին թողել, իրանք էին մտել կեսարի գրպանը, հասկանում եք, իսկ կեսարը երբ որ գրպանից հանեց այդ մարդկանց պարզա, որ կեսարի բառերով պիտի խոսեին, և կեսարի վերաբերմունքով պիտի անեին, և ես իսկապես անհասկանալի է հոգևորականի քաղաքականության մեջ, որտեղ արգելված է ոչ թե ուղղակի, այլ հենց Աստծո խոսքով է արգելված, որ դուք չեք կարող կեսարի գործերում խառնվել, ու եթե դու այդ պահին սառես, նախ ասեմ, որ սառեցված որևիցե հոգևորական այդպիսի հասկացողություն գոյություն չունի, որտեղ սառեցման կարգ գոյություն չունի չկա որևիցե կարգ, որով կարգավորես, կարգադրես եկեղեցուն եպիսկոպոսին ենթադրես բանը այսինքն այսօր ֆանից դու սառում ես եւ այսինքն դա абսուրդ խոսակցություն էր եւ եթե չլիներ այդքան տխուր կլիներ շատ ծիծաղելի իրականում շատ կոմեդիա վիճակ է եթե չլիներ այսքան ողբերգական կյանքի մեջ էլի շատ ծիծաղել են իրանք սառեցված եպիսկոպոսը այդ ինչ է ես իհարկե շատ կոպիտ է հնչում բայց ես ասում եմ սառեցված գիտեմ մենակ հավի միս ու նման բաներ սառեցված եպիսկոպոսը չգիտեմ այդ ինչ է եւ ոչ ոք չգիտի ինչ է բաներ են հորինում այդ իրանց հարմարացնում իրանց բան անում սա շատ տհաճ է շատ տգեղ է եւ շատ ծիծաղելի կանցնեն տարիներ այս լարվածությունը կյանքը կխաղաղվի եւ այս ամենի իրանց տեքստերը բոլորը լինելու են կոմեդիայի նյութեր մարդիկ իրանց տեքստերով ժողովուրդ են հրհրացնելու այդքան ծիծաղելի են իրանք Դժվար է նաև մտածել, որ այդ մարդիկ այդ ամեն ինչը չեն գիտակցում։ Հա, այնուամենայնիվ մեղադրել նրանց անգիտության, չիմացության, ծանծաղամիտ լինելու մեջ փոքրինչ դժվար է, որովհետև մենք գործ ունենք այնուամենայնիվ բարձրաստիճան։ Կներեք, ես այդ բարձրաստիճան եպիսկոպոսը, ես որ ասեցի մի առիթ եմ ունեցել միայն պատարագին մասնակցելու 20 թվականին, այդ բարձրաստիճան եպիսկոպոսը խմեց պատերազմի կենացը, պատերազմից մի ամիս առաջ, դուրս եկանք, որ հաց ուտելու արդեն պատարագից հետո, մարդը վեր կացավ, ոտ ընկայց, ասեց, ես խմում եմ պատերազմի կենացը, ես իսկապես երբեք չեմ եպիսկոպոսին, ասենք, հակաճառել, ասեցի կներեք, բայց ես սենց կենաց չեմ խմելու։ Ես
պատերազմում եղել եմ, ոչ մի լավ բան չեմ տեսել, կներեք, չեմ խմելու, ինձ ուսիս խփեց եւ ինձանից տարիքով փոքր լինելով ասաց ջահել ես դեռ։ Այսինքն ես չեմ հասկանում, թե ինչ բան է, օրհնյալ բան է պատերազմը։ 44 օրյա պատերազմից մի ամիս առաջ այդ նույն բարձրաստիճան սառած եպիսկոպոսը։ Խոսքը Վազգեն Գալստանյանի մասին։ Այո, ինքը վեր կացավ, իր կանգնեց ոտքով, բաժակը բարձրացրեց, ասեց, ես խմում եմ պատերազմի կենացը, ես մաղթում եմ հայ ժողովրդին պատերազմ, որովհետև հայ ժողովրդի ոգին վիճելի մենակ պատերազմի մեջ է կռվում, բան առնում էլի, այտենց բոբվում, հայ ժողովրդի ոգին այնքան հում է, որ պատերազմի կրակի մեջ ինքը էփում է։ Լավ, հում, ինչի համար, եթե չկա երկրում պատերազմ, համենայն դեպս շարքային միջավայրում որևէ մեկը չունի այնպիսի տեղեկություններ, որ հեսա մի ամիս հետո պատերազմ է լինելու, ինչու կա անհրաժեշտություն այդ հոգին եփել, այսպես ասած, խմել պատերազմի կենացը, մաղթել պատերազմ, ինչու կա այդպիսի անհրաժեշտություն։ Ես այդ հարցի պատասխանը չունեմ, ես մյուս պատասխանը ունեմ, որ ասենք այդ նույն մարդը կես ժամ առաջ պատարագի էր, 2 ժամանած պատարագի մեջ երևի տասնյակ անգամ ինքը շրջվել է եկեղեցում Սուրբ Սեղանի վրա կանգնած, շրջվել է ժողովրդին եւ խաչակնքելով ասել է խաղաղություն ամենեցուն։ Այդ տասնյակ անգամ Սուրբ Սեղանի վրա այդ մարդիկ չգիտեմ Սուրբ Սեղանը ինչի տեղ են դրել։ Սուրբ Սեղանի վրա երթվում է, որ պետքա լինեն կուսակրոն, հետո, այսինքն դուք պատկերացնում եք ժիրայր, եթե ես իմ հոր գերեզմանակարի վրա երթվեմ, որ ենթադրենք կենցաղային բանում ասում, չեմ ծխելու, ու հետո հաջորդ վարքյանին ծխեմ։ Ես ով եմ, ինչ մարդ եմ։ Իսկ այս մարդիկ Սուրբ Սեղանի վրա երթում են տալիս, պտտվում են ժողովրդին ասում են խաղաղություն ամենեցուն, իջնում են Սուրբ Սեղանից, վերցնում են օղու բաժակը եւ մաղթում են այդ նույն ժողովրդին պատերազմ։ Ես ուղղակի ասում եմ այդքան տխուր չլներ, ողբերգական հետևանքներ չունենար, կլիներ ահա որ ծիծաղելի։ Իրանք ծիծաղելի են, ուղղակի ծիծաղելի։ Ու եթե դու եպիսկոպոսի շորեր ես հագնում, որին չես համապատասխանում, դու դառնում ես ընդհանրապես կլոուն։ Ծաղրացու։ Ես էլ եմ ապշած ձեր ասածից, ճիշտն ասած, ու ուզում եմ փորձեմ հասկանամ, թե ինչու, էլի, այսինքն դրա նպատակը ըստ ձեզ որն է, որ դուք հիմա հեռահար վերլուծում եք, հետո այդ մարդը ներգրավեց քաղաքական process-ի մեջ իշխանափոխության պահանջ ներկայացնելով, ըստ քրթական կոմիտեի Ես գնում եմ Ղարաբաղ, ես մտածում եմ, էլի նորից անպատրաստ ձևով մտնելու ենք էլի պատերազմի մեջ։ Ես լուրջ մտածում էի այտենց, որտեվ ես գիտեմ այդ մարդը ինչ մտքեր ունի։ Ինքը անկեղծորեն մտածում է, որ հայ ժողովուրդը պետք է պատերազմի բանի վրա, կրակի վրա բանը մոխրանա, պրծնի գնա։ Ես չեմ հասկանում այդ մարդը ոնց հոգևոր հոգեկան հիվանդ են, ինչ են, չեմ իսկականի չեմ հասկանում։ Կարող է կոպիտ է հնչում, բայց ես կոպիտ բան չէ, իսկապես ուզում եմ իրանց հոգիները հասկանամ։ Ինչի են ասում դուրս եկեք իրար մորթեք, ինչի են ասում այս ժողովուրդը խորը անասուն է, ինչի է դա ասում։ Դա ու ես վստահ եմ, որ ինքը տենց էլ մտածում է, որ եթե չմտածեին այտենց ապուշ տեքստեր չէին ասի։ Ես հիմա պոլիտկորեկտությունից դուրս եմ գալիս, մի քիչ որ խոսում եմ, փորձում եմ, չգիտեմ, ժիրայր, ինձ դժվար է էմոցիոնալ չլինել այս դեպքում, մանավանդ որ իսկապես ես շատ երկար տարիներ իմ մաքսիմում անկեղծությամբ ծառայել եմ, էլի, ուզեցել եմ, որ լավ լինի։ Մեր եկեղեցում պատարագը ճիշտ հնչի, տառը ճիշտ հնչի, բառը բովանդակություն ունենա։ Չգիտեմ։ Պարոն Մանուկյան, Դժվար է։ այն, որ իշխանափոխություն են պահանջում եւ այլն, դա արդեն բացահայտ է, այսինքն իրենք բացահայտ քաղաքական process-ների մեջ են, բայց նաեւ այստեղ կա արտաքին գործոն, որովհետեւ եկեղեցու այդ վերնախավը, այդ թվում ձեր հիշատակած մարդը Մայր Աթոռը, այսինքն կաթողիկոսի նաև գլխավորությամբ, հիշենք իրենց հայտարարությունը Բալթյան երկրների թեմի առաջնորդի վերաբերյալ, հստակ ունեն նաև արտաքին քաղաքական ընդգծվածություն։ Այս մարդիկ ոչ միայն ունեն ներքաղաքական
կոնկրետ կոնկրետություն, ներքաղաքական process-ի կողմ են, քաղաքական, այլ նաև արտաքին քաղաքականության հստակ վեկտոր ունեն, որը Ռուսաստանն է։ Սա ինչպես է բացատրվում այս դեպքում, այսինքն, չգիտեմ, եթե անսանք վարչապետի հայտարարություններին, ապա գործակալ լինելու այդ հավանականությունը կամ տրամաբանությունն է դրա մասին հուշում։ Այդ արտաքին քաղաքականության մեջ իրենց կողմնորոշումը որտեղից է գալիս։ Ուզում եմ ասեմ, մեկը չի, որ ասես լավ, մեկն է, ամենտեղ մեկը մեկի շահերի սպասարկու կլինի, ոնց էլ չլինի, բայց այստեղ մենք մի խումբ մարդկանց հետ գործ ունենք, այսինքն մարդիկ, ովքեր տնօրինում են եկեղեցի աստվածում վերից վար ամեն ինչ։ Մենք ընդհանրապես կարող ենք տպավորություններով ենթադրել, բայց ոնց որ ասում եմ բանը, մոմը չենք բռնել, ոնց որ այն աղջիկ մոմը չենք բռնել, չենք տեսել այդ պահին ոնց են իրանք ստորագրում այդ թղթերը, չգիտեմ, ուրիշ երկրի գործակալ լինելուց, բայց քանի որ հենց իրենք էլ ասել են, որ շատ երկար տարիներ սովետի ժամանակ, մինչև ցարական Ռուսաստանի ժամանակ միշտ կամ ախրանկայի հետ են աշխատել, կամ KGB-ի հետ են աշխատել, դե պետք է փոխեն իրանց աշխատելաձևը կամ ինչ-որ բան փոխեն իրանց մեջ, բայց իրանք ոչինչ չեն, ես չեմ տեսել ամեն դեպքում ռեֆորմ, որ կամ KGB-ի աշխատողները այլևս, չգիտեմ, էլ չեն աշխատելու, էլ չեն լինելու քահանա կամ բան, այսինքն մենք չտեսանք, չէ, իրանք ասում են, որ KGB-ի լծի տակ է եղել եկեղեցի։ Լավ է, լուծը ոնց արտահայտվել։ Ինչ որ մարդկանց բանանելով, չէ, վերբովկա կոչվածը անելով։ Հետո մենք տեսել ենք այդ մարդկանց, ովքեր դուրս են մղվել եկեղեցուց, չենք տեսել։ Մենք ընդհանրապես ենթադրություններ ենք անելու եւ կարծիքը ձևավորելու ըստ մեր տեսածի, բայց քանի որ նոր երկիր է, մտածում ես ցանկացած ամենավերջի KGB-իչնիկն էլ սիրով պիտի լծվի եւ փոխի իր տեսակետը, հա, նոր երկրի եւ հիմա լավ, ինչ անենք, հիմա եղել է, երկիրը այդպես է եղել, այդպես են եղել, բայց հիմա նոր երկիր է, անկախ երկիր է, պետք է ծառայես այդ երկրին, ծառայես քո ժողովրդին, գնաս հիվանդանոցում հերթապահություն անես, այդքան կարիքավոր մարդիկ դեղ չունենալու պատճառով հիվանդությունից մահացան, այդքան կարիքավոր մարդիկ բժշկի կարիք ունեին, չունեցան այդ բժիշկը, սոված մարդիկ այդքան մի կտոր հացի կարոտ, բայց այդ գործերը պետք է անեին, իսկ իրանք ուրիշ գործերով են զբաղված, ուրիշ, չգիտեմ, ես կարծում եմ, Ժիրայր, խնդիրը մի բանն է, ես կարծում եմ, որ իրանք ոչ Աստծուց են վախենում, ոչ էլ հավատում են, որ վախենան, այս խնդիրն է, ուրիշ բան չեմ տեսնում ես, որտեվ եթե մեկը Աստծուց վախենա, այտենց բաներ չի խոսա, այտենց բաներ չի անի։ Դե եթե ածանցվում ենք նրանից, որ գործակալներ են այս մարդիկ, հայտնի կենտրոնի, ենթադրաբար, ապա այստեղից մի ուրիշ հարցեր են էլի առաջանում։ Իսկ Հայաստանի նախկին իշխանությունները չեն իմացել դրա մասին, թե օրինակ իրենք էլ են ուրեմն գործակալ։ Այսինքն ուզում եմ ասեմ, այս հարցը այնքան հարցեր է բացում, որ այսպես հատվածական լուծումներով գնալը չգիտեմ որքանով է օգնելու իրավիճակին, հատվածական լուծում ասելով ես նկատի ունեմ Կտրիչ Ներսիսյանի գնալու մասով, հա։ Բայց ինչպես դուք նշեցիք, անկախ պետության մեջ այդպիսի ցանց ունենալը ենթադրաբար նաև այդ երկրի քաղաքական իշխանությունն է դրա մասին տեղյակ։ Տեղյակ է լռում է, չգիտես ինչու, տեղյակ է լռում է, ուրեմն հանցավոր համաձայնության մեջ են նրանց հետ։ Այստեղ եւս հարցեր են առաջանալու, կարծում եմ, ենթադրում եմ։ Կտրիչ Ներսիսյանի հեռանալուց հետո ճանապարհային քարտեզը, որ առաջ է քաշել վարչապետը, հա, դրան ինչ վերաբերմունք ունեք։ Ճիշտ ասած, այտենց տառացիորեն ծանոթ չեմ, իսկապես չեմ ծանոթացել, ճիշտն ասած, Ժիրայր ջան, ես շատ եմ նեղացած, էլի, դրա համար եկեղեցու հարցերը ինչ որ պահից ինձ ընդհանրապես փորձել եմ հեռու, որովհետև իսկապես այն ինչ որ ես տեսել եմ, չեմ ուզեցել
կողքս լինեն։ Դրա համար նույնիսկ ամենայն հարգանքով վարչապետի նկատմամբ ինձ չի հետաքրքրում հայ առաքելական եկեղեցին եւ նրա ճակատագիրը։ Շատ ներողություն եմ խնդրում բոլոր հավատացյալներից, բոլորից, բայց եթե անկեղծ պիտի խոսանք, ես ուզում եմ անկեղծ լինել, ինձ չի հետաքրքրում հայ առաքելական եկեղեցու ճակատագիրը։ Էլ ինչ եք տեսել, որ ձեզ այսքան վիրավորելու խոցել է։ Չէ, ոչ թե ինչ եմ տեսել, այլ ինչեր չեմ տեսել։ Չեմ տեսել, որ մի հատ հիվանդի տեղ հասցնեն, չեմ տեսել, որ մի հատ կարիքավորի կարիքը լուծեն, չեմ տեսել, որ մի անարդարության դեմ մի բառ ասեն, չեմ տեսել, այն ինչ որ պիտի տեսնեի, չեմ տեսել։ Ու Աստվածաշնչում էլ ես աղանդավոր չեմ, էդ էլ ասեմ, որ չմտածեն առաքելական եկեղեցուց դուրս եմ գնացել, ուրիշ եկեղեցի եմ մտել։ Չէ, ուղղակի ինձ չի հետաքրքրում։ Չեմ տեսել, որ հոգևոր, ախր հոգևոր կյանքը շատ բուռն եւ շատ կյանքին հետ զուգահեռ գնացող մի բան պիտի լիներ։ Այնտեղ բան չկա, անապատ է։ Ես չեմ տեսել, որ այս մարդիկ մի հոգևոր համերգի գան, ոչ թե ի պաշտոն է, որովհետև չգիտեմ ինչի 100-ամյակն է, չգիտեմ ինչի 50-ամյակն է, որ այս մարդիկ իսկապես հոգևոր սնունդի կարիք ունենան։ Ես դա չեմ տեսել։ Փառք Աստծո, համ համերգ եմ երգել, համ ներկայացում եմ խաղացել, ամենտեղ եղել եմ, բայց ես իրանց չեմ տեսել։ Ոչ մի ցուցահանդեսի չեմ տեսել, ոչ մի համերգների չեմ տեսել, այս մարդիկ կապ չունեն։ Այս մարդիկ իրանց ծեսը զուբրի տարած անում են, 2 կոպեկը ստանում են, մեկը 10 կոպեկ է ստանում, մեկը 1000 կոպեկ է ստանում, բայց այդ կյանք չի, այդ հոգևոր կյանք չի, այդ եկեղեցու կյանք չի։ Ոչ չեմ տեսել, որ հետաքրքրվեն համայնքում ինչ է կատարվում, ով հետ կռվեց, ով էր ճիշտ, ով էր սխալ, ոնց հարթի հետ հարցը, ոնց խաղաղություն բերի, ոնց մարդկանց հոգիների մեջ լույս բերի, նախ իրանք պետք է ունենան, բայց որպեսզի հոգուտ մեջ լույս ունենաս, պետք է գործ անես, առավոտից իրիկուն քեզ գործ անես, որ հանկարծ միտեղ անարդար չգտնվես ինչ որ հարցի մեջ, բայց իրանց թքած ունեն։ Ես իսկականից շատ անկեղծ խոսացի, ես չգիտեմ ինչ քարեր ու ինչեր են թափվելու իմ գլխին, բայց ժողովուրդ ջան, եթե անկեղծ ինձ չի հետաքրքրում հայ առաքելական եկեղեցու ճակատագիրը։ Բնականաբար յուրաքանչյուրի կարծիքի նկատմամբ ամենայն հարգանքով եւ ինչ վերաբերում է անկեղծությանը, կարծում եմ, որ Հայաստանում արդեն վաղուց ժամանակն է, որպեսզի մենք կարողանանք անկեղծ խոսել, որովհետև այն ծածկադմփոցները, որ տեղի են ունեցել անկախությունից հետո, նաև դրանք են, որ մեզ բերել են այն հանգրվանին, որտեղին մենք հասել ենք, այն նաև ողբերգություններին, երբ եկեղեցու կամ եկեղեցականների վարք ու բարքի մասին չէր կարելի խոսել, ուրեմն դու հարվածում ես եկեղեցուն, երբ բանակում տիրողի մեղմ ասած անառողջ վիճակի մասին խոսել նշանակում էր հարվածել նույն բանակին, ջրաղաց լցնել Ադրբեջանի, Ադրբեջուր լցնել Ադրբեջանի ջրաղացին, երբ չէր կարելի խոսել ցեղասպանության մասին, բացի նրանից ինչից պատվիրակված է խոսել, որովհետև դրանով ջուր ես լցնում արդեն Թուրքիայի ջրաղացին, երբ չէր կարելի խոսել Ռուսաստանի մասին, որովհետև դու դրանով վտանգում ես Հայաստանի անվտանգությունը եւ ի վերջո մենք ինչ տեսանք, որ մեր լռությունը բերեց մեզ այն օրվան, որտեղ մենք հասել ենք։ Այսինքն կեղծ ձևի հետևից ընկած բովանդակությունը դատարկ այդ ձևը մեզ բերեց այսօր։ Մի բառ ասեցիք, որ ինձ բան արեց շատ, բանակից խոսեցիք, բանակում օրը ինչ որ գողական ռազմորկեքի պատճառով օրը մեկ է ինքնասպաներ լինում կամ սպանում էին, մի հատ քահանա չեղա, որ գնա ասի, տղեկ, այս գողականը լավ բան չի, այս գողականը իրար եք սպանում էլի, մեկը չեկը գնար, չգիտեմ, ընկերություն քարոզեր, սեր քարոզեր, ասել լավ, այս մարդը ենթադրենք ոգով թույլ է, բայց ուժեղացրա մի ծեծեք, այս մեկին մի նեղացրեք, այն մեկին մի հայոյեք, այս մեկի փոխար, այդպես բաներ, ասում եմ, ես ինձ հերվացրել է ոչ թե նույնիսկ այն ինչ որ իրանք արել են, մեկը բոլորս էլ մեղավոր, ես ինքս ամենամեծ մեղավորն եմ, բայց այն ինչ որ իրանք չեն արել, այն ինչեր որ իրանք չեն արել,
կեղծ դիսերտացիաներ են պաշտպանել, որ պետքա իրական բան աստվածաբանություն մտածեն եւ մեզ փոխանցեին այդ մտքերը։ Կեղծ ամեն ինչը կեղծ, դրա համար էլ այսօրվա սենց գալիս ասում ուր է ժողովուրդը, բա դու ուր ես։ Չէ, եթե դու հարցնում ես ուր է ժողովուրդը, ժողովուրդն էլ քեզ այս 30 տարիացմա ուր ես։ Իմ նեղության մեջ ինչի չեկար ինձ կողքս։ Ինչի այդ զանգը չխփեցիր, երբ որ Արցախից հայերը տեղահանվում էին, այդ զանգերը խփեիր այդ օրը։ Ինչի պատերազմի օրը զանգերը չխփեցիր, ինչի վայ, ժողովրդի հետ ինչ կատարվել է, զանգ չի ինչ է, մեկին ասում են արի պետք չի ասես, դա քրեորեն հետապնդելի է, որ ասես, գիտեք ինչ, վեկալեք զենքը եւ մորթեք սրանց, դա քրեորեն հետապնդելի առարկա, զանգերը խփեցին, ասում ես, լավ դուք լուրջ եք, լավ դուք յանի մի վարքյան մտածել եք ձեր կյանքում։ Չէ, դրա համար ես սենց հուսահատ եմ ես, Ժիրայր ջան, հուսահատ։ Դե բնականաբար իրավիճակի նրբությունը, էմոցիոնալ զգայական վիճակը հաշվի առնելով, բնականաբար շատ հաճախ կարող են այո հուսահատել լինել ավելի գրգռված մեր էմոցիաների մեջ, հա, բայց դե չգիտեմ, ու սրան զուգահեռ նաև գիտեք ինչ ցավալի բան կա, որ տարբեր շրջանակներ, այդ թվում եւ քաղաքական, օրինակ նույն եթե վերցնենք Ռոբերտ Քոչարյանին, փորձում են այս ամեն ինչը ներկայացնել որպես մեր ինքնության դեմ պայքարի տրամաբանությամբ, բայց եթե օրինակ բարձրաստիճան հոգևորականը, չգիտեմ, անեծքի գիտակ է, դա վստահաբար որպես ժիրայր իմ ինքնության հետ որևէ կապ չունի։ Եթե բարձրաստիճան հոգևորականը օտար երկրի գործակալ է, եւս իմ ինքնության հետ որևէ առնչություն չունի։ Եթե բարձրաստիճան հոգևորականը ահաբեկչություն է ուզում անի, մարդ է ուզում գյուլի, անկախ նրանից թե այդ մարդը ինչ հայացքներ ունի եւ ինչ խմբերի է պատկանում, կամ հեղաշրջման է տենչում երկրում, կամ գործ է սարքում ուրիշ քաղաքացիների գլխին եւ այլն, վստահաբար դրանք անհատապես իմ ինքնության հետ որևէ առնչություն չունեն եւ ես խորապես համոզված եմ, որ մեր կոլեկտիվ ինքնությանը դա չի վերաբերվում։ Հետեւաբար ինքնության վտանգման կամ ոչնչացման հարց այստեղ չկա։ Հակառակը, մեր ինքնությունը ոչնչանում եւ վտանգվում է, երբ որ մեզանում արկա արատավոր երևույթների մասին մենք ոչ թե վախենում ենք խոսել, այլ հակառակը, դա ներկայացնում ենք դրական լույս։ Ժիրայր ջան, ոնց որ ես գամ ձեր տունը տենամ թափթփած է, աղբա, բան, ասեմ, այս Ժիրայրի տունը թափթփած է, սա ֆռան ինձ ասեն, ուր է Ժիրայրի ինքնությունը վտանգում։ Այ մարդ հասկանում եք, այսինքն այդ թափթփողը ոչինչ, բայց այն մարդը, որ ասում է թափթփել ես այդ, նա դարել է ազգի թշնամի։ Ասում է Արարատի նշանը այդ պեչատի վրից որ հանեցիք, ասում լավ, յանի դուք լուրջ մարդիկ եք, թե չէ։ Իբր դուք, այսինքն, եթե Արարատի այդ կապույտ սենց գիծնա քո ինքնության գրավականը, ուրեմն դու լուրջ խնդիրներ ունես вообще ինքնություն բառի հետ։ Ասում է Արարատը մեր սրտերից, այս բառեր են ասում, սենց նայում ես երեսներին, չես էլ կարողանում նորմալ պատասխանել, որովհետև ախր գիտես Ժիրայր ջան, ինչ որ տրամաբանության սենց լիմիտ կա, էլի։ Այդ լիմիտից դուրս իրանք խոսակցություն է խոսում։ Մարդը, որ $100 միլիոն դիմաց տվել է մի քանի միլիարդ դոլարի գույք, եւ չի արդարանում, այսինքն արդարանը ասի, գիտեք ժողովուրդ ջան, ուրիշ ելք չեմ ունեցել։ Ասում է շատ լավ եմ արել։ Քո տրամաբանությունը էլ ինչ, այսինքն սենց մնում է լռես ու ուսերը սենց վերև անես, ախր էլ ինչ ասես։ Երբ որ մարդուն ասում են չի կարելի սուրբ սեղանի վրա ես երթվե, տղա ջան, այդ հո բան չի, ձեր բիսեդկեն չի, դա սուրբ սեղան է, դա չի, ուրեմն երթվել ես, որ Աստծուն հավատարիմ կլնես, բայց հաջորդ վարքյանին ուրիշ բաներ ես արել, որը ճիշտ հակառակն է, ուրեմն այդ մարդուն, ով որ ասում է, որ դու մի արա տենց, նա է դառնում բան եկեղեցին պղծող, ոչ թե այն
գործողություն կատարողը։ Սա ինչ տրամաբանություն է։ Ես այս տրամաբանությունը չեմ, հրաժարվում եմ ես այս տրամաբանության մեջ մտնել։ Որտեվ դու չես ախր այտենց խոսք կա, չէ, ասում է հիմարի հետ չպետք է վիճես, որտեվ այդ դաշտում ինքը փորձառու է։ Ես ավելի քան վստահ եմ, որ իրենք հիմար չեն եւ իրենց առաջարկած մոտեցումը հենց ամենակարճ ճանապարհն է ինքնության ոչնչացման, մեր կոլեկտիվ եսի կորստի։ Շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ եւ ուղղակի շատ ծանր բառեր ասեցի, որ ինձ չի հետաքրքրում, ես եթե ինչ որ մեկի զգացմունքները վիրավորեցի, ներողություն եմ խնդրում, բայց փորձեցի անկեղծ լինեմ, դրա համար այդպես ասեցի։ Եթե կարող եք տենց ընդունեք ինձ, ընդունեք, բայց եթե չեք կարող, ինչ ասեմ, Աստված ձեզ հետ։ Ընկերներ, զրուցակիցս ազգային ժողովի նախկին падգամավոր, հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամ, նախկին դպիր Արթուր Մանուկյանն էր։ Բաժանորդագրվեք YouTube-յան ալիքին, իսկ օրվա զարգացումներին հետևեք Telegram-յան ալիքում, որի հղումը այս տեսանյութի մեկնաբանության բաժնում է։